Կրկին բարի լույս եւ բարի առավոտ ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում առաջին ծրագիրը շարունակում է իր աշխատանքը։ Ասեմ, որ շատ կարևոր նախաձեռնության մասին ենք հիմա խոսելու եւ այս առիթով ունենք շատ հետաքրքիր հյուր։ Սոնան հիմա կներկայացնի։ Սիրով ներկայացնում մեր տաղավարժումը Սուրենը Արենց։ Բարի լույս։ Ես գիտեմ, որ մրցանակով եք եկել մեզ մոտ եւ մրցանակը ընդամենը մի քանի օր առաջ է։ Ես ձեր մոտ միշտ դատարկ ձեռքով չեմ գալիս։ Այս տարվա երկրորդ մրցանակն է, տարին ավարտվեց եւ կարծում եմ, որ ամփոփելու համար շատ կարևոր էր 13-րդ ամենամյա մրցանակաբաշխություններ Հայաստան-Արցախ ես փյուր ամեն տարի անցկացվում։ Եվ 2016-ից, եթե չեմ սխալվում, մրցանակաբաշխության կազմակերպիչները մի փոքրիկ անկյուն ունեն, որը որ ամբողջապես նվիրված է զոհվածներին, նահատակված տղաների, մայրերին եւ իհարկե նաեւ վիրավորում ստացած տղաներին։ Այս տարի ես ուրախացա, որ մենք արժանացանք, որովհետեւ այս տարի նույնպես առաջին շարքերում մեր վիրավորում ստացած տղաներն էին, ովքեր նույնպես մրցանակի արժանացան, բոլոր պատերազմներից, այսպես ասած, ընտրված էին որոշակի, հա, առումներով հերոսների մայրեր, ովքեր որ նույնպես մրցանակներ ստացան, եւ իհարկե կենտրոնը այս տարի այս մրցանակաբաշխությանը նույնպես արժանացավ որպես լավագույն ռազմահայրենասիրական, այսպես ասած, նախագիծ, եւ նաեւ մրցանակի կարեւորությունը նա էր, որ հասարակությունը այս միջոցառումների միջոցով նաև իմանում է, որ իր մեջ դեռ ցավ կա, դեռ խնդիրներ կան, եւ այդ խնդիրներին ոչ թե պետք է ուղղակի նայել լուրը եւ հետեւել եւ վշտակցել, այլ պետք է նման միջոցառումների միջոցով շնորհակալություն հայտնել մեր տղաներին իրենց արած աշխատանքի համար, եւ նաեւ ինչու՞ չէ, նաեւ նման կազմակերպություններին, ովքեր որ այս օրերին հաշվի չեն առնում դժվարությունները եւ նմանատիպ միջոցառումներին փորձում են, այսպես ասած, տարեկան հաշվետվության պես, հա, ներկայացնել, թե կենտրոնը ինչ է արել, ինչ նպատակներ ունի եւ ուր է գնալու։ Ես գիտեմ, որ կենտրոնում նոր շենք կա եւ այն հացատան մասին, ինչի մասին որ խոսում ենք նախորդ հաղորդման ընթացքում։ Այո։ Հացատան աշխատանքները ավարտվել են, հացատան կահավորումը ավարտվել է։ Ես չեմ ուզում անուններ տամ, որպեսզի գովազդային չհնչի մեր ընկերությունները, այսպես ասած, երբ որ ֆոնդը չի աշխատում, մենք փորձում ենք մեր գործընկերների միջոցով լրացնենք, հա, ընկերություններ ունենք, որոնք հիմա շուտով կահույքը կլրացնեն, սարքավորումները կլրացնեն եւ կմնա մի փոքրիկ հատված ընդ այդ աշխատավարձային եւ մի փոքրիկ, այսպես ասած, մի քանի գույքային համալրման կարիք, որոնք որ ցավոք Հայաստանում ներկրվում է եւ չի արտադրվում եւ չենք կարողանալու մենք դա ձեռք բերենք։ Հացատունը երևի թե կլուծի բացի աշխատատեղից նաեւ բուժական շատ կարեւոր մաս կփակի հացատունը, զոհվածների ծնողները, նահատակված տղաների մայրերը կանցնեն շատ լուրջ թերապիաների եւ մենք կսկսենք նաեւ այս ընտանիքի անդամներին բացի վշտակցական, ցավակցական խոսքերից նաև կբերենք առաջի պլան եւ նաև իրենք անկախ իրենց կամքից ինքնավերականգնման թերապիաներ կանցնեն, կբուժվեն եւ կփորձենք 2023-ին նաև զոհվածների ընտանիքների անդամների բուժական դեպքեր ունենալ, հա, երբևիցե նման բան շատ մեծ մասնակցական չի արվել մեր երկրում, բայց մենք 2023-ից սկսենք նաև ծնողների հետ շատ լուրջ թերապիաներ անել։ Գիտեք, գնում են, շփվում են, տուրեր են կազմակերպում, եկեղեցիներ, այցելություններ են կազմակերպում, մշակութային վայրեր, բայց դա բուժում չի, դա պարզապես միջավայր է։ Հիմա մենք այստեղ միջավայրի հետ զուգահեռաբար նաև բուժում կիրականացնենք եւ նաև կենտրոնը բերեց այս տարի շատ կարեւոր նաև պայմանագիր, որի մասին անցած անգամ խոսում էինք, բայց դեռ կնքված չէր։ VR տեխնոլոգիաները այլևս 10 մաս պլյուս Արցախ կկարողանան իրականացնել աշխարհին համահունչ։ Ցավոք ճանապարհի հետ կապված չկարողացանք VR-ը այս տարի Արցախ տեղափոխենք, բայց այս օր առաջ բացվելու պարագայում արդեն VR սարքավորումը կլինի Արցախում եւ նաեւ Գյումրիում, եւ նաեւ մտածում ենք մի երրորդը արդեն Քյավառում տեղադրենք, հա, որպեսզի կարողանանք այսպես որոշակի քանակ ապահովենք, որ կոնը մեղմենք։ Ես գիտեմ, որ մրցանակները առհասարակ ես համար կարևոր չեն, դու էլ այդ մասին բազմիցս նշում ես, բայց իրենք առավելագույնը վկայում են տարվա ընթացքում կատարված ահռելի աշխատանքի մասին։ Հիմա 22 թվականը մոտենում է իր ավարտին, ընդամենը 9 օր ու կամփոփենք։ Այ բարեբախտաբար, բարեբախտաբար։ Ուզում եմ քիչ պատմես, ինչպիսին էր տարին քեզ համար։ Սիրով, շատ կարևոր հարցեր։ Ամսի 25-ին մեր 1 տարին է եւ անցած տարի էր, որ ամսի 25-ին մենք, այսպես ասած, բացեցինք շենքը,
մեկ տարի անց մենք 25 շահառուից հասել ենք մոտ 250-ի ամսական թողունակություն։ Մեկ տարվա ընթացքում 1 միլիոնից ավելի դոլարի ներդրում է կատարվել, շենքային պայմաններ, գույքային պայմաններ, աշխատատեղեր են ստեղծվել, 5 հոգեբան պրոֆեսիոնալ կերպով լիցենզավորում է ստացել, որը որ համահունչ է աշխարհի լիցենզավորված հոգեբաններին։ Մոտավորապես 300-ից ավելի հոգեբաններ վերապատրաստումներ են անցել։ Չենք խոսում էլ շենքային պայմանների մասին, մոտավորապես 2021-22 թվականին 130 քառակուսի մետր նոր բուժական վայրեր, պլյուս այնտեղ նաև այգու բարեկարգում, այս տարի մենք մոտավորապես 3000 քառակուսի մետր այգու բարեկարգման աշխատանքները, վաղը նույնպես շարունակվելու է, եղանակները բարեբախտաբար լավ են, այգին էլ է շարունակվելու, մուտքային հատվածներ, թեքահարթակներ, ճեմուղիներ, լույսային որոշակի հնարավորություններ, այսինքն կենտրոնը գնում է դեպի 2022-23 այս ավարտական փուլին, և մենք հայտարարել ենք, որ 2023-ին սկսում ենք նոր շենքի հիմնարկեք կանենք, և բարեբախտաբար այն ընկերությունները, ովքեր որ մեզ հետ էին, այսօր շարունակում են մեզ հետ լինել, և մենք մեր գումարները կքառապատկենք ներդրում անելով այս շենքով, այսինքն մեր հովանավորները, եթե 100 քառակուսի մետրի համար էին գումարներ ծախսում, հիմա դա կլինի 800 քառակուսի մետրի համար, այսինքն պատասխանատվությունը և որը հովանավորների հանդեպ, հա, հասարակության համար հաշվետվությունը բաց բերել են նրան, որ մենք կարողանում ենք շարունակել։ Մեծ գումարներ չունենք, եթե մեծ գումարներ ունենանք, ես երևի Երևանը կվերածեի վերականգնողական քաղաքի, բայց չունենք այդ մեծ գումարները։ Դժբախտաբար այս իրադարձությունների առանցքում մարդկանց հուսահատությունը շարունակվում է, ֆոնդերի հետ կապված ոչ թե վստահության խնդիր կա, այլ մարդիկ ուղղակի հոգնել են, որովհետև իրապես աննպատակ գումարներ շատ են հավաքվում և դեռ կան գումարներ, որոնց հաշվետվությունը դեռ չի եղել, այս առումով հասարակությանը պետք չի մեղադրել, մի քիչ այս առումով սառած է, բայց երկրորդ կողմը շատ ավելի ակտիվ է, այսինքն հովանավորչական կողմը, ովքեր որ նյութական ներդրում են անում, այս առումով իրենք ավելի ակտիվ են։ 30-23 թվականի երևի թե աշնանը, հա, կսկսի արդեն նոր շենքում բնակվել, կունենանք լավ գրադարան, որը որ միացված կլինի համաշխարհային բոլոր գրական ցանցերին, ինչպես նաև Հայաստանի Մատենադարանի, ինչպես նաև Թեմարանի կա գրականությանը մոտ կլինի, և կունենանք IT բարձր տեխնոլոգիաների կենտրոն, որտեղ որ տղաները ոչ միայն կսովորեն, նաև կաշխատեն, ինչու՞ չէ նաև կֆինանսավորեն կենտրոնը, և նաև հացատանը հետ կապված շատ լուրջ պլաններ ունենք, հացատանը ես հիմա առաջին անգամ հայտարարում եմ, որ լինելու են հաղորդումներ հացատանը և մեր նահատակված տղաների մամաները, հա, պատրաստելու են տղաների սիրած ուտելիքները, և այդ առումով հասարակությունը հնարավորություն է ունենալու շփվելու այդ մարդկանց հետ, և նաև հաղորդաշար ենք սկսելու մեր նոր ծնված մանուկների, հա, մեր հերոսների, եղբայրների, քույրերի, որովհետև Հայաստանում շատ երեխաներ ծնվեցին, և ես ձեզ եկող տարի ցույց կտամ մայրերի, որոնք որ ինչպես են եկել կենտրոն և ինչ կարգավիճակում են հիմա, զուտ դուք տեսքային առումով որ տեսնեք, ուղղակի կհիանաք, մենք հասել ենք այդ արդյունքին, այսինքն վիշտը մնացել է, բայց կյանքի հանդեպ վերաբերմունքը փոխված է այլևս, այդ սև զգեստները դուք որոնց մարդկանց մոտ չեք տեսնի, մարդիկ կտեսնեք արդեն երեխաներով, մարդիկ կտեսնեք արդեն նոր բիզնեսներով, նոր պլաններով, այսինքն այն ինչ որ մենք նպատադրություն ունենք, արել ենք, և նաև իհարկե այս տարի ցավոք չհասցրեցինք, բայց եկող տարի նաև անելու ենք մեր Տիգրանի ցուցահանդեսը, որովհետև արդեն այդ ճեմուղիները պատրաստ են, գույքային պայմանները ունենք, և կսկսենք եկող տարի այդպես մի քանի նաև տղաների ցուցահանդեսներ կազմակերպել։ Շատ ակտիվ աշխատանք եք կատարել մեկ տարվա ընթացքում, և դա ակնհայտ է, դա ակնհայտ է, և 2023-ի մասին խոսեցիք, պլանների մասին խոսեցիք, ես ուզում եմ հասկանալ ուրիշ վերականգնողական քաղաք, մեր Երևան քաղաքից դուրս, օրինակ, չգիտեմ, Արցախում, տեսեք, Արցախում 2023-ին աշխատանքները կսկսվեն արդեն, մենք ֆիլիալ ենք ունենալու, Քոքսի վերականգնողական կենտրոնը այն կարգի պրոֆեսիոնալ կենտրոն է, որ այդ կենտրոնի առկայության դեպքում այնտեղ պարզապես չի կարելի որևէ վերականգնողական կենտրոն բացել, որովհետև և քանակն է ապահովում, և որակը, բայց մենք պայմանավորվածություն ունենք հոգեբանական մասով, ամբողջապես մենք ենք իրականացնելու, այդ առումով Արցախը 2023-ին հնարավորություն կունենա լիցենզավորված ծրագրերով ունենալու այդ բուժումները։ Ինչպես նաև մենք կփորձենք Գյումրիում նաև որոշակի աճ ունենանք, Գյումրիում էլ ունենք շատ լավ
կենտրոն, մեր գործընկերն է, որտեղ նույնպես պրոֆեսիոնալ կերպով անցկացվում են։ Պարզապես մենք ուզում ենք սովորական հոգեբանական բուժումներին առանձնահատկություն տանք հերոսների եւ նահատակված տղաների, մայրերի, ընտանիքի անդամների։ Այս տեսակ հոգեբանական բուժումը լրիվ այլ է։ Ես մասնագետ չեմ, բայց ուսումնասիրությունները ցույց են տվել, որ հոգեբանները, ովքեր որ ուղղակի մարդկանց են հոգեբանական աջակցություն ցույց տալիս եւ պատերազմի մասնակիցներին, այստեղ վերապատրաստումների կարիք կա, որովհետեւ հենց իրենք ինձ կարող են վնասվել հոգեբանները, եթե որոշակի ոչ պրոֆեսիոնալ մոտեցում ցույց տան։ Եվ նաեւ ասեմ ձեզ, կոալիցիայի շրջանակում 26-ին այս տարվա կոալիցիայի նիստ ենք ունենալու, մենք հույս ունենք, որ այդ շրջանակում նույնպես ակտիվ պիտի համագործակցենք։ Ես որպես հիմնադիր մի քիչ ավելի հետևողական ու խիստ եմ վերաբերվում այդ աշխատանքներին, որովհետեւ իրապես պետությունը որոշակի ներդրումներ կատարել է, բայց այդ ներդրումների մասով արդյունք ները շատ վատն են եւ ազդեցիկ չեն, որքան էլ իմ հոկեբան գոլեգա ընկերները, այսպես ասած, հիմա նայեն եւ ասեն էլի այստեղ են մի բան ասեց, բայց գոնե 2020-21 թվականին 800 միլիոն դրամի պետության կողմից ներդրում է արվել հոկեբանական ոլորտին, բայց ես արդյունքներ չեմ տեսնում, զուտ գոնե ասես ասած որպես լրագրող, հա, մեն ինքնասպանությունների դեպքերը չեն նվազել, հա, զովացնելի ծնողների մոտ կյանքի հանդեպ որակը չի փոխվել, հա, ես կարծում եմ, որ մենք նոր որակի մասին պետք է խոսանք եւ պետությունը պետք է արդեն նոր վերահսկողական մեխանիզմներ մտցնի, այսինքն ոչ թե տա գումարը եւ ձեռքերը լվանա, այլ տա եւ հետեւողական լինի, եւ մենք տեսնենք այդ ովքեր էին այդ ընկերությունները, որ վերցրեցին այդ գումարը եւ ինչ արդյունքների հասան, եւ եկող տարի մենք հասկանանք այդ ճանապարհով շարժվենք, թե նոր մեխանիզմներ մտածենք։ Այս առումով պետությունը հոգեբանական բուժումները բաց է թողել, բայց բարեբախտաբար թե նախարարության կողմից, թե մեր կոալիցիայի շրջանակում մասնագետների կողմից լուրջ վերաբերմունք կա, հիմա չգիտեմ, եթե անլուրջ վերաբերմունք լինի, մենք նույնպես մենակ կշարունակենք գնալ առաջ, բայց կուզում ենք, որ թիմային լինի աշխատանքները։ Ես գիտեմ, որ նախ Եթե ոլորտ մուտք գործեցիր, փոքր թիմով, հիմա էլ ոչ մեծ թիմով ես աշխատում եւ շատ կարճ ժամանակում կարողացար մեծ վստահություն ձեռք բերել, որովհետեւ բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ գումարների հետ կապված հարցերը մշտապես Հայաստանում շատ, այսպես նյարդային, չգիտեմ, ամեն ինչով ուղեկցվում է եւ վստահաբար քո համբերության հաշվին այդ վստահությունը ձեռք ես բերել։ Գիտեմ դեկտեմբերի 25-ին ամփոփելու եք կատարված աշխատանքը, մի քիչ պատմենք այդ օրվա մասին։ Տեսեք, արդյունքի հասնելու կարևոր պայմանը լավ թիմ ունենալն է։ Երբ որ դու կարողանում ես ընտրել ճիշտ մարդիկ, դու ընդամենը հետևում ես, որպեսզի դու սխալ բան չանես։ Սա արդյունքն է հոգեբանների, սա արդյունքն է մեր թիմի, մարքեթինգային թիմի եւ արդյունքն է չխափելու։ Որտեվ երբ որ դու մեկից մի ծառ ես վերցնում, տնկում ես, եւ եթե չորանում է այդ ծառը, դու պարտավոր ես այդ մարդուն ասես, գիտես, քո ծառը չորացել է, ես հանելու եմ, թափեմ, ես էլ տես չորացած ծառը, որպեսզի մարդը չմտածի դու 6 հատ եղևնի ես վերցրել, մեկը տարել ես ձեր բակում ես տնկել, որտեվ մեր հասարակությունը անվստահությունը մեծ է, եւ դա նորմալ է, եւ դա օքեյ է։ Մենք ամսի 25-ին առաջին անգամ Հայաստանում եւ Արցախում հասարակական կազմակերպությունը զինվորների բուժմամբ զբաղվող հաշվետվություն կտա նաեւ քեշ դրամային մուտքերի։ Նման բան ես երբևիցե չեմ տեսել, հիմա որքան էլ ինձ նորից սկսեն սիրել այդ մարդիկ, բայց ամեն դեպքում մենք նաև քեշ դրամի շրջանառությունը պետք է հաշվետվություն տանք։ Մենք ֆոնդերի հաշվետվությունը պետք է տանք, մենք պետք է նաև սկսենք հաշվետվություն տալ մեր զոհվածների ծնողներին, թե ինչեր են արվել իրենց համար այս այս տարիների ընթացքում եւ ինչ արդյունքների է հասել կենտրոնը եւ ում միջոցով է հասել։ Սրանք շատ կարեւոր նախապայմաններ են, գումարային լուրջ հաշվետվություն կլինի եւ կլինի նաեւ հասարակության կողմից առաջարկների հնարավորություն, մեր կայքի միջոցով մենք արդեն նոր կայք կունենանք, հասարակությունը կկարողանա մեզ հետ ակտիվ շփման մեջ լինի եւ ինչ որ մի բան իր դուրը չգա, մենք պատրաստ ենք բաց քննարկելու։ Ես անգամ կոմենտները չեմ ջնջում, երբ որ չգիտեմ ինձ այդպես ոչ հաճելի բաներ են նաեւ մեկ-մեկ գրում դիվանին նստած մեր գյուղացի կանայք, հա, բայց ընդունելի է, մարդիկ ուզում են իմանան, գրում են, ասում են, այդի հերթական են բաննա, այս անունը կփոխեք, մի բան կսարքեք, ես կանեք, են կանեք, նորմալ է, մեր հասարակությունը միշտ պետք է հետևողական լինի։ Կարծում եմ 25-ից հետո շատ հետաքրքիր բաների հայտարություն կանենք։ Շնորհակալ ենք շատ, որ հյուրընկալվեցիր մեզ, շնորհակալություն կատարած աշխատանքի համար։ Ես հիշեցնեմ հեռուստադիտողներին, որ մեր տաղավարում էր Վահա Գնասատրյանի անվան հերոսների վերականգնողական քաղաք հոգեկան առողջության կենտրոնի հիմնադիր Սուրեն Արենցը։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալ ենք շատ։ Կլինի գովազդ մեր եթերում, որից հետո վերադառնանք։